Օստեոպորոզը հիվանդություն է, որի ժամանակ ոսկրերում նվազում է կալցիումը, ինչի հետևանքով դրանք դառնում են ավելի փխրուն և մեծանում է նրանց կոտրվածքների հավանականությունը։ Գնալով տարիքի հետ, օստեոպորոզի զարգացման ռիսկը մեծանում է, սակայն քչերին է հայտնի իրենց մոտ այդ հիվանդության առկայության մասին։ Հաճախ մարդիկ չեն նկատում, ինչպես է տեղի ունենում ոսկրային զանգվածի կորուստը, և միայն տեղեկանում են կոտրվածքների հետևանքով առաջ եկած բարդություններից հետո։ Ոսկորների ուժի և կոտրվածքների դիմադրության միակ ցուցանիշն է հանդիսանում ոսկրային հանքային խտությունը, որի որոշումն ունի ամենաբարձր կանխատեսող արժեքը։ Տենսիտոմետրիան ոսկրային խտության որոշումը այժմ հանդիսանում է օստեոպորոզի ախտորոշման ամենաճշգրիտ մեթոդը։ Առաջին անգամ Հայաստանում Ալտմետ բժշկական կենտրոնում հնարավոր է անցկացնել ոսկրային համակարգի ոչ ինվազիվ գնահատումը համաշխարհային առողջապահական կազմակերպության կողմից ընդունված որպես օստեոպորոզի ախտորոշման ոսկե ստանդարտ երկակի էներգետիկ ռենտգենյան աբսորպցիոմետրիա հետազոտությունը, որն իրականացվում է ֆրանսիական DMS ֆիրմայի ռենտգեն օստեոդենտիստոմետրիայի ժամանակակից բազմապրոֆիլ Stratos սարքի օգնությամբ։ Այս սարքը Հայաստանում միակն է, որը ամբողջ մարմին ծրագրի միջոցով հնարավորություն է ընձեռում իրականացնել հիվանդի ողջ ոսկրային համակարգի հետազոտությունը։ Սարքն իր մեջ ներառում է մի քանի հատկանիշներ. հետազոտությունը անվնաս է, նա գրեթե չունի հակացուցումներ և ունի բարձր սպեցիֆիկություն ու զգայունություն, ախտորոշում է ոսկրային խտության նույնիսկ աննշան շեղումները։ Սարքն ունի հետազոտման բարձր ճշգրտություն ու արագություն, տևում է 7-ից 10 րոպե, և ունի ճառագայթման ցածր դոզավորում, հնարավորություն է տալիս հետազոտել անգամ 5 տարեկանից բարձր երեխաներին և կրծքով կերակրող կանանց։ Հետազոտությունը նաև հնարավորություն է տալիս գնահատել հիվանդության զարգացումը և ապահովում է բուժման արդյունավետության գնահատումը։ Դենսիտոմետրիան հատկապես կարևոր է հիվանդության վաղ փուլերում, մինչև կոտրվածքը։ Նա ցուցված է կանանց հատկապես մենոպաուզայից հետո և տղամարդկանց սկսած 60 տարեկանից։ Հետազոտությունը ցուցված է նաև բոլոր այն մարդկանց, ովքեր ընդունում են հոգեմետ ու հորմոնալ դեղորայք, ունեն օստեոպորոզի զարգացման 2-ից ավելի ռիսկի գործոն և տարապում են շաքարային դիաբետով, վահանաձև գեղձի, լյարդի ու երիկամների հիվանդություններով, որոնք նույնպես նպաստում են ոսկրային խտության իջեցմանը։ Այսպիսով, Ալտմետ բժշկական կենտրոնում կօգնեն ձեզ կանխել կոտրվածքների առաջացում։ Այս պարզ ուսումնասիրությունը թույլ է տալիս ժամանակին նշանակելու թերապիան և ոչ թե հասցնել հիվանդությունն այն փուլին, երբ դա արդեն անբուժելի է։ Ալտմետ վերականգնողական և ավանդական բժշկության կենտրոն։